Երևանի Թումո ստեղծարարատեխնոլոգիաների կենտրոնի հարակից տարածքում կառուցվում է ինժեներական գիտությունների համալիր։ Այստեղ կստեղծվի նոր միջավայր՝ միավորելով տեխնոլոգիական համայնքն ու կիրառական գիտությունները։ Եվրոպական միությունը եւ Թումոն հիմնել են Թումո ինժեներական գիտությունների համալիրը այն միտումով, որ նա հանդիսանա հանգույց համալսարանների, ուսանողական համայնքի եւ ՏՏ համայնքի համար։ Մինչ համալիրը կառուցվում է, արդեն իրագործվում են նախատեսված կրթական ծրագրերն ու նախաձեռնությունները։ Հիմա մենք ունենք հետազոտողներ, ուսանողներ, ստարտափային լավ հանգույց եւ միջավայր։ Համալիրի հիմնական նպատակն է ընդլայնել ոլորտով հետաքրքրված ուսանողական համայնքը, մեծացնել համագործակցությունների թիվը միջազգային ընկերությունների հետ։ Այս առումով նոր համալիր ունենալը կմեծացնի այդ հնարավորությունները։ Երբ 28 թվականին կարողանանք ընդլայնել մեր ծրագրերը, այն ամեն ինչ, ինչ մենք հիմա իրականացնում ենք մեր մասշտաբներով, իրանք մեծանալու են։ Տեխնոլոգիական նոր համալիրը նաև ստեղծելու է կենսունակ հանրային միջավայր մայրաքաղաքում։ The project goes beyond the building. Այս նախագիծը սահմանափակված չէ միայն շենքերով, այն ստեղծում է հանրային բաց տարածքների ցանց, շարունակելով Թումանյանի այգու տարածքը։ Այսպիսով ցանկանում ենք խրախուսել մարդկանց դուրս գալու, միմյանց հետ հաղորդակցվելու համար։ Համալիրը պատրաստ կլինի 2028 թվականին։